Երևանի ֆուտբոլային ակումբը 2024-2025 մրցաշրջանում իր Անդրանիկ գոլն է խփում։ Գոլի հեղինակը Անդրանիկ Գրիգորյանն է, համար 15։ Thank you.
Նոա 2-ի կազմում Արամ Բեգանյանի փոխարեն համար 10 խաղադաշտ մտավ Անդրանիկ Կարապետյանը համար 2։ Thank you.
Պենտոնիտի կազմում Արամ Մանուչարյանի փոխարեն համար 19 դաշտ մտավ Նարեկ Սարուխանյանը համար 11. Thank you.
հյուրանոցի կազմում գոլի հեղինակ դարձավ Գևոր Գրիգորյանը համար 18. Նա երկուսի կազմում Գրիգոր Հովանիսյանին համար 11 փոխարինեց Ռոբերտ Բաղրամյանը համար 6. Գևոր Գրիգորյանի փոխարեն համար 18 խաղադաշտ մտավ Նայիրի Հարությունյանը համար 17.
Ալի։ Նա երկուսի կազմում Գագիկ Մելոյանի փոխարեն համար 16 խաղակ շարունակի Հայկարան Մուրադյանը համար 99-ը։ Բենտոնիտի կազմում Նորիկ Բարսեղյանի փոխարեն համար 2 խաղակ շարունակի Սերժ Բալաբեկյանը համար 8։ Լի Չանի փոխարեն համար 9 հաղադաշտ մտավ Ջուտ Ջերեմիա Ուբոգոն համար 21։
երկուսի կազմում Արտուր Մովսեսյանի փոխարեն համար 44 վարակ շարունակի Վրեժ Մկրտչյանը համար 71 Thank you.
Հանդիպման գլխավոր մրցավար Նարեկ Հակոբյանը հանդիպման հիմնական ժամանակի ավարտին ավելացրել է 6 րոպե։ Նոա 2-ի կազմում գոլի հեղինակ դարձավ Վրեժ Մկրտչյանը համար 71։ Get that bitch out of here!